Յա, բարլուս, Սվետիկ ջան, բարլուս։ Յա, այդ copy paste ես էլի, հա։ Քայ, Քայ, ինչ ես էր, այ աղջի։ Էդ ինչ ես էր դու։ Չէ, մերը։ Սվետիկը սիկ միս է, միս։ Դուք հələ սննդային ջետ-լագի մեջ եք, ձեր գրեչկաներից հետո սիկ չեք կրնա մարսել, ես զարմանամ ուղղակ, այ։ Հա, բայց ոչինչ, մամա ջան, որ մենք գրեչկա էինք ուտում, երբ որ դու դեռ Հայաստանում էիր։ Իմ երեխից սպան ես, ես գիտեմ։ Դուք ռեաբիլիտացիոն շրջան պտի անցնեք, ադապտացիա պտի եղնիք, որ մարդկային ուտելիք ուտեք։ Էս էլ գրեչկեքից հետո, ըսիկ չեք կրնա մարսեք, հասկացի, այ քեզ բա։ Հա։ Ոտս քաշեցի, գրեչկից է կտրվաք։ Չէ, գրեչկա ենք ուտում, որ փող հավաքենք գայր Ամերիկա, բայց հենց եկար Ամերիկա, մենք ամեն օր միս ենք կերել։ Միս, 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 միս։ Հետը, հա, ոտս քաշեցի, դե չէ, դա իրար միս կուտեք, իրար միս կուտեք, սա, ես մի բան չեմ հասկնա։ Քա, ինչի՞ չեք բաժանվի, քա մեջտեղ երեխա էլ չկա, որ ձեզ երեխեն կպահե։ Ինչը կպահե ձեզ միասին, ինչը։ Սերը, սերը, մամա ջան, սերը։ Ժողովուրդ, հիմա ինչ ա եղել։ Ինչ պտի լինի, տղա ջան, էս լեն ու բոլ աշխարհում ամենիկա դեմ։ Հաց ու պանիր է դե սեղնին մենակ, ցամաք հաց ու պանիր։ Քորնամ ես, ինի քեզի կուզես սովամահ էլե։ Հա, քեզի կուզես սովամահ էլե։ Հաշաշե, խելան, դες կադրե, խազեգը քեզի, խազեգը, օրքսեբը։ Սպեսել բակերի։ Ես սաղորը կուլա։ Կյանքս, ինչ ա եղել։ Լսի, ես չեմ հասկանում, էլ ինչ անեմ, որ մամադ ուրախանա կամ գոհ լինի, կասես, ինչ անեմ։ Լսի, էդ նույն հարցը էն օղորմածիկ տատս 40 տարի ա տվել, դու էլ հեսա արդեն 10 տարի ա տալիս ես, բայց մեկ ա, դրա պատասխանը չկա։ Էսքան տարի մենք մեզանից կտրեցինք, մեր բերանից կտրեցինք, որ իրա գալու հարցը լուծենք Ամերիկա։ Եվ տեղը ինչ, նույնիսկ մի հատ շնորհակալություն չասեց։ Իսկ էն մեր Գոհար տոտան, էն որ ծերանոցում մի անգամ եմ ընդամենը այցելել, ընդամենը մի անգամ, մինչև այսօր շնորհակալություն ա հայտնում։ Ինչ է։ Խնդրեմ։ Գոհար ծոցյան գրել է շնորհակալություն։ Հա։ Դրա համար ավելի լավ էր այդ գումարը մենք նվիրատվություն անեինք, տայինք մանկատներին և ծերանոցներին, ավելի շատ մարդ գոհ կմնար, քան մամայիդ։ Լավ, լավ, խոստանում եմ, հենց առաջի աշխատավարձը ստացա, ուղարկում ենք ծերանոց։ Համաձայն ես։ Թեման փակված է։ Լավ, լավ, խոստանում եմ, հենց առաջի աշխատավարձը ստացա, ուղարկում ենք ծերանոց։ Ուղարկում ենք ծերանոց։ Իա, հրաշ ջան, դու էս ինչ օրն ես ընկել։ Հարթուկը վրեդ կտրված է, երեսդ լրիվ ճմրթված է։ Մի հատ հարթուկ էիր հագնեի, նոր գայիր։ Սիրտս է ճմրթված, Վաղո։ Սիրտդ։ Հո EKG, MKG չես արել։ Վաղո մենակ էս ռոմանտիկ միտքս դու կարայիր հումորի վերածեիր։ Այ Հրաշք ջան, մեր տարիքում ռոմանտիկը անձրևի տակ ոտերի ցավերը բռնելն ա ռևմատիզմի։ Ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ա եղել, ի՞նչ ա եղել։ Կիմիկը Հա։ հրավիրել էր իրանց տուն ընթրիքի։ Ահա։ Է, գնացինք։ Գնացինք, այ ախպեր ջան, ընկանք ընթրիքը։ Ա, լավ, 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 այդ մասին լսել եմ ես։ Արտյոմի ականջները քաշեցի։ Յո։ Աբա ոնց, մի երկու հատ թաթալոշ տվեցի։ Բա ոնց, դու մի նայ, որ կերատին եմ անում մազերս, ես շատ խիստ մարդ եմ, Հրաշք ջան։ Է, հետո։ Հետո Արտյոմը թե թյուրիմացություն ա եղել, վաղոց կներես, մյուս անգամ չի կրկնվի, այնպես որ այդ հարցը փակված է։ Վաղո, Հա ջան։ դու ընկեր չես։ Վաղո, դու ընկերություն ես, Վաղո։ Վաղո, դու ընկերության հոլդինգ ես։ Դու ինչ հոլդինգ, այ մարդ, ուզում ես հմել հարկային ընկնի հետևիցս։ Վայ, լսի ինչ եմ ասում։ Կարող ա քու մոտ մի հատ գործի տեղ ըլի այդ Արտյոմի համար։ Հա, եթե ավտոմատ կամ ապահովիչ կարա աշխատի, հա։ Ուշադիր լսի։ Ասում եմ, որ գա գործի, գնալ գալ կլնի, ելում մուտ կլնի, հետը շփվել կլնի, հասկանում ես, ես ուր եմ տանում։ Արա, Վաղո, Վաղո, դու էս ինչ հեռատես մարդ ես, Վաղո, դու հեռադիտակ չես, դու աստղադիտակ ես։ Ասա թող այսօր էլ զանգի։ Հա, չէ, այսօր չի լինի։ Ինչի՞։ Նոր են եկել։ Հիմի մի հատ գործ ա ման գալի օրավարձով։ Յոլա էտան մինչև գործի տեղավորվի։ Մի 1000 դոլար փող ա պետք, էլի մի ես իմ երբ կհավաքի այդ 1000 դոլարը։ Այ օրինակ, քու գործը առաջ գցելու համար ես կտայի այդ 1000 դոլարը, բայց չունեմ, ձեռս չկա հիմի։ Հիմի նայ, էսի կաբելի փող էին տվել, կաբելի փող ա։ Էս տուր իրան, հետո պարտքով հետ կվերցնես, էլի։ Էլի հետ վերցնեմ էս փողը։ Չէ, այ մարդ, տուր իրան, ասա պարտքով եմ տալիս, էնես որ տաս կարող ա չվերցնի։ Հենց էնես տուր իրան, էլի։ Եղավ, եղավ։ Մենակ գործս առաջ գցի։ Արխային ալի, հասկացա։ Հիմի լսի ինչ եմ ասում, հեռախոսդ բաց պահի։ Ամեն րոպե կարող ա զանգի, եղավ։ Ահա, ահա։ Ամեն րոպե կարող ա զանգի։ Եղավ, Հրաշք ջան։ Ես ստեղ եմ, հեռախոսը Եղավ, Հրաշք ջան, դե եթամ տնամ ինչ եմ անում ես։ Թաղեմ իմ անբախտ գլուխը։ Վերջերը դոր էլ հասանք։ Ինձ կուզեն ուղարկեն ծերանոց։ Ոայ, Կիմիկ, ուզում եմ հասկանամ, դու նեղվել ես, որ քեզ ծեր են ասել, թե որ տղեդ ուզում է հրաժարվի քեզանից։ Այ, ծերի մասին չէի մտածել, գիտես։ Այո։ Ոչ։ Այն կեր ասում այո, դուք ասում եք ոչ։ Լսեք, դուք չեք հասկանում, որ ասում եմ ոչ։ Լսեք, բայց կինս ինչ կապ ունի, ես ասում եմ այո։ Այսինքն ինչպես է տղամարդն է որոշողը, ես ասում եմ ոչ։ Ալո։ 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 Գժանոց է մն։ Իսկականից, լսի, ասում եմ, ես այդ պայմանները не устраивает, էլի, как бы ինձ, ասում եմ, բայց ձեր ամուսինը համաձայնվել է։ Պատկերացրե իմ մոտի լրիվ հակառակն էր։ Տեսում է։ Տեսում։ Արի, արի։ Էս քուրս տունը չի։ Փառք Աստծո, ոչ։ Այսինքն ո՞նց, Հրաշք ջան։ Նկատի ունեմ, փառք Աստծո, որ կարողանում է տանից դուրս գա, ման գա, ֆրֆռա, չէ՞ որ տանը կարող էր ձանձրանալ։ Լավ է, սաղ է, հա, նորություն կա գործերիցս։ Արտյոմ ջան, շունը որ շուն ա, մինչև մի կտոր բան չես գցում դեմը, չի հաչում։ Ահա ես չոր ու ցամաք սենց ո՞նց հաչալ, ասեմ հաչամ, խոսամ, հա։ Կներեք, ինչ կուզեիք, որ հաչայիք, ներողություն, նկատի ունեմ, սուրճ, թեյ։ Այ բալա ջան, տորմի հետ, ինչ սուրճ, թեյ, սոկ բեր, սոկ, հա, Օքեյ, հա։ շատ լավ, շատ լավ։ Նստի, նստի, նստի։ Հա, հա։ Բայց շատ լավ մեքենա ընտրեցիր։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, փողը ոնց ես տալու։ Ինշուրանսի փողերով կփակվեմ։ Ինչ ինշուրանս։ Հետո կիմանաս։ Քիմիկ, ես սկսում եմ անհանգստանալ։ Ինչ տարբերություն։ Բան թե ծերանոց։ Վաղուտյա, կուզես մի հատ էլ ավելացնեմ, դառնա կլոր թիվ, էլի 30։ Չէ, այ հարսիկ ջան, 29 հատ լավ էր։ Ես հո խոշ չեմ 30 հատ ուտեմ, այ բալա։ Շատ լավ էր, համով է։ Շատ շնորհակալ եմ։ Վաղո ջան, հիմի որ կերար կշտացար կարող ա հաչաս, այսինքն գործից խոսաս, էլի։ Բա այ բալա ջան, այսքան ճամփա կտրել եկել եմ ինչի համար, եկել եմ որ ասեմ ինչ եղավ։ Ա, ես այդպես էլ մտածեցի, որ կոֆեից հրաժարվեցիք, ուրեմն հաստատ գործով եք եկել։ Հա, այ ես մեր հարսի հասկացողությունն եմ սիրում։ Մնացածն էլ ես եմ սիրում, հիմա գործից կխոսաս։ Հա, ասեմ։ Գնացի, Արտյոմ ջան, ականջը քաշեցի, հա, մի հատ էլ մուննաթ եկավ վրեն, ներողություն խնդրեց, ասեց կներես մեծ ախպեր, թյուրիմացություն ա եղել։ Այնպես որ ամեն ինչ հարթված է։ Հիմի էսա տվեց իր հեռախոսի համարը, որ զանգես իրան։ Վայ, քեռի ջան, շատ շնորհակալ եմ։ Ես չեմ ամ թե քու լավության տակից ոնց եմ դուրս գալու։ Դու ինչի չես իմանում, այ տղա։ Առաջի աշխատավարձիդ կեսը կտաս ինձ, էդիկը հերիք է ինձ, հերիք է։ Հեչ կատակի չի դիմանում, մենք կատակ եմ անում, այ բա։ Դե զանգի, զանգի։ Հա։ 1000 հատ ծակուծուկ ունենք փակելու, այսինքն դու էլի, հա։ Հա։ Զանգի, որ գործդ չկորցնես։ Եվս մեկ անգամ քեզ շատ-շատ շնորհակալ եմ։ Ապրես, ապրես, ապրես։ Դե լավ, ես գնացի։ Զանգի, զանգի։ Ես ճամփում դնեմ քեզ։ Չէ, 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 ճամփում մի դիր, ես ճամփեն գիտեմ։ Դու շուտ զանգի, որ տեղը չկորցնի։ Հա, վերա, մերսի քեզ։ Երևանն ենք ուղարկում։ Օդանավով։ Երևան են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են 1 դոլար 99 սենտ։ Սենսացիա, այ սենսացիան էս ա, ձրի ա։ Եթե դուք ունեք 401k-ներ կամ այլ retirement պլաններ ձեր գործատեղերից, ապա միայն դիմեք Legacy Partners-ին tax free rollover-ներ կատարելու եւ ապահովելու ձեր եկամուտը ամբողջ կյանքով մեկ։ Քո տոնը սկսվում է այստեղ։ Cosmo Palace, ընտանեկան բոլոր միջոցառումների իրական կենտրոն։ Վայր, որտեղ հայկական ջերմությունը միահյուսվում է եվրոպական շքեղությանն ու նրբագեղությանը։ Սա պարզապես ռեստորան չէ, սա Cosmo Palace-ն է։ Grand Ridge Market Northridge եւ Granada Hills-ում նորաբաց խանութից կարող եք գնել սննդամթերքի լայն տեսականի, թարմ, բարձրորակ արտադրանք մեկ հարկի ներքո։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե lease, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Արաքս շաուրմա։ Family package-ներ առաքումով։ 3 location։ Համն անմահական։ ALA Renovations-ը լիցենզավորված ընկերություն է մասնագիտացած արևային էներգիայի, տանիքների և ամբողջական շինարարության բնագավառում։ ALA Renovations։ Վարպետ հրաշք գնացինք։ Մի րոպե հետո գնանք էլի։ Չէ, չենք կարա, դու գիտես մեր կարգ ու կանոնը։ Չենք կարա ուշանանք։ Եթե հաճախորդին ժամ ենք ասել, պետքա տեղում լինենք ժամին։ Այդ տղա ոնց որ հայ չլնեք, ոչ խաբել կա, ոչ գցել կա, ոչ ուշանալ կա։ Հետո։ Հետո լավ համբավ, հանգիստ խղճով քնել ու լիքը լավ գոհ հաճախորդներ։ Քիչ ա։ Շատ ա, ճիշտ ես ասում։ Ոչ մի ուշանալ գնացինք։ Ինչ ես անում։ Լավ, էլի սվետ, ոնց որ մինիստր եմ գնում աշխատեմ, էլեկտրիկի օգնական եմ գնում, էլի, նենց ես բան, վայ։ Հայ։ Ալջոմիկ ջան, հա, տեղ կերտաս, հա։ Դու չէ, նոր պիտի երթամ։ Քիչ եմ ես հագնվե ինչ որ պիտի երթաս ծերանոց։ Ծերանոց ինչ եմ կորցրել։ Խիղճդ, բարոյականությունդ, նամուսդ, ինչ ասեմ։ Մամ, ինչ ա եղել։ Հեչ, ես որոշել եմ այսօր ներողություն խնդրեմ։ Ներողություն։ Բայց չգիտեմ ինչ եղ սկսեմ, էլի։ Մամա ջան, դու ներողություն, բայց դու կյանքում ես ներողություն խնդրել, հա։ Դե հենց է դե, էդ այդպես բարդ experience է ինձ համար, որ չգիտեմ ինչ խենեմ, բայց կսեն առաջին անգամն է դժվար, հետո պես հեշտ կերտա, հա։ Չէ, ճիշտն ասած, դա ներողության հետ ոչ մի կապ չունի, մամա ջան, բայց դե լավ, ինչևէ։ Երեխեք ջան, ես այսօր առավոտը, առավոտ կանուխ կդորում չափերն անցա։ Կդորը։ Դե հերիք եղավ, յա, ես խոսեմ, ինքը հավասար կխոսես, ես խոսեմ, ինքը խոսե, ես խոսեմ, ինքը խոսե։ Մամ, ջան, ինչ եղավ էլի։ Սվետիկ ջան, արի այսօր միասին տեղ երթանք։ Տեղ, մամա ջան, իսկ ո՞ւր։ Հորս ոտների տակ։ Լավ, մամա ջան, քանի որ անակնկալ ա, արի չփչացնեմ անակնկալը, ես հենց հիմա ինձ կարգի բերեմ։ Այսօր շատ սիրուն ես։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես կուզեմ իմանամ, կրնամ հարսիս կյանքը ապահովագրել։ Իհարկե, սիրով կարող եք ապահովագրել երիտասարդ աղջիկը, ամեն տեսակ պայմանագրեր իր համար հնարավոր է ձեռք բերել, բնականաբար։ Մի րոպե, բայց իմ ինչին ա պետք կյանքը ապահովագրել, հա։ Աղջիկ ջան, մի ինպես աշխարհ է, որ չի տեսեք ուց մեկ էլ օր ինչ կեղնի, ինչ գլխի կա, կարևոր բան է դա, չէ՞։ Երիտասարդ աղջկա համար կյանքի ապահովագրություն, եթե միայն կյանքի ապահովագրություն էր, ես կհամարեի, որ սխալ է, բայց կան ծրագրեր, որ երիտասարդը կարող է իր կյանքի ընթացքում նաև օգտվի։ Այդ դեպքում ես համաձայն եմ, որ հիմա սկսեք, ինչքան շուտ սկսեք, այնքան ձեր օգուտն է, ինչ որ մի բաներ կուտակել, ձեռք բերել, օգտվել կյանքի ընթացքում, որտեվ ձեր դիմաց դեռ երկար տարիների կյանք կա, դուք բավականին երիտասարդ, գեղեցիկ աղջիկ։ Համենայն դեպս Աստված ոչ է։ Լիզուս չորն ա։ Ինչ սեմ գետին եմ, ես որ արի չեմ գտեմ մի հատ Սվետի ջան։ Մամա, Մարդ ես աչքով չդառնամ, մարդ ես որ բանը մեղավ։ Էդ ինչ գումարների մասին է խոսքը։ Դե նայած թե դուք ինչ չափի ապահովագրություն կվերցնեք, կարա լինի դա 1 միլիոնի, 2 միլիոնի, մենք այդ միլիոնների վրա չգնանք ավելի լավ, ավելի լավ է մենք նայենք, որ երիտասարդը իր համար ունենա կուտակած հնարավոր գումարներ, որպեսզի օգտվի իր կյանքի ընթացքում, ոչ թե միայն իրենց, բայց այս տարիքում ծրագրերի հնարավորությունները գրեթե անսահմանափակ են, մանավանդ առողջ վիճակում անձնավորությունը, կարա դա լինի միլիոնների, 1, 2, 3 միլիոնոց ապահովագրություններ։ Շատ լավ է։ Իսկ էլի Աստված ոչ են, էլի մարդ ես, էլի լիզուս չորն ա, Սվետիկ ջան, գետին եմ ընկնում ես, բայց դե մարդ ես, հացն եմ, չեմ գտել, էլ չեմ գտել։ Մամա, վայ, մամա։ Իսկ կապ ունի թե ինչից կմեռնի մարդը։ Դե իհարկե առաջի 2 տարվա ընթացքում, եթե ինքնասպանություն չի պատճառը կյանքից հեռացման, ուրեմն ցանկացած այլ դեպքում ապահովագրությունը լիարժեք ուժի մեջ է, նույնիսկ 2 տարին անցնելուց հետո ինքնասպանությունն էլ է ուժի մեջ։ Ինքնասպանություն էլ կլինի։ Լավ է, իսկ Սա ձեռք բերելու համար, էս ինչ որ հիմա դիմում ենք, լրացնում ենք, մի հատ պետք է ստորագրեք, եթե կարելի է ձեզ խնդրեմ, որ ստորագրեք, որպեսզի կարողանանք մեր դիմում։ Եվ ձեր տարիքում առանց բժշկական քննությունների բանի դուք բավականին երիտասարդ եք, կարող ենք այստեղ, եթե կարելի է։ Մնաց մեռնիս։ Շնորհակալ եմ անչափ, շնորհակալ եմ, որ հենց մեզանից եք որոշել ձեռք բերել այս պայմանագրերը, շնորհակալ եմ, որ դուք երաշխավորել եք մեզ, որ ձեր հարսը որոշել է մեզ հետ այս գործարքը կազմի։ Սաղ ձեզի խորհուրդ կտան։ Կարելի է։ Համեցեք։ Եկել եմ ձեր ծառայության ետևից։ Էս մի վայրկյան։ Էս։ Շատ։ Դա ձեր բնօրինակն է։ Վստահ եղեք, առավելագույնս արագ և ապահով տեղ կհասնի։ Չեմ էլ կասկածում։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն, հաջողություն։ Հա, հա, դուք մի վայրկյան։ Շնորհակալություն ուշադրության։ Տենց եմ։ Տեսություն ձեզ։ Հաջողություն։ Հա, ձեզ հրաչ։ Եկա այդտեղ չէիր։ Կներես, ուշացար էլ չէի կարող սպասել։ Վաղը առավոտից կգաս ALA Renovation աշխատանքի։ Վայ, շատ շնորհակալություն, ձեզ հրաչ։ Չես պատկերացնի, թե ինչ մեծ լավություն ես անում ինձ։ Ինչ անում ենք, երեխեքի համար ենք անում։ Բալես։ Բալես։ Ցանկանում եք գնել օրգանիկ, թարմ եւ մատչելի սնունդ, շտապեք այցելել Aroma Market։ Aroma սուպերմարկետ։ Վայելեք լավագույնը։ Royal դեղատուն, դեղերի, հիգիենայի պարագաների լայն ընտրանի, պատվերների արագ ու անվճար առաքում, պատվաստումների իրականացում, հատուկ կարգի վիտամիններն այստեղ տրամադրվում են անվճար։ Royal դեղատունը ձեր տունն է։ Ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Մեր լավաշը հայկական բոլոր առիթների համար։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Միացեք Royal Travel-ին, գեղեցիկ ճանապարհորդություն դեպի Ֆրանսիա, Իտալիա, Շվեյցարիա, սեպտեմբեր 8-ին 15 օրով։ Հեռաձայնեք 818 487 88։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Got into an accident? Don't stress. Pinnacle Auto Center handles the entire insurance claim process for you. We work with all major insurance companies and restore your vehicle the right way. Get a free estimate. Call 818-627-0707 today. Նարինե Ջելի, ցանկացած բարդության տորթերի պատվերներ Լոս Անջելեսում եւ Երևանում, 10 տարվա փորձառություն եւ ճանաչում Հայաստանում, համեղ, գեղեցիկ, տպավորիչ տորթեր ձեր առիթին համապատասխան, պատվերները հեռախոսով կամ անլայն։ Նարինե Ջելի, պատրաստում են սիրով։ Նոր առաջարկներ Դվի ընկերությունից։ Լազերային մազահեռացում արագ, առանց ցավի, անվտանգ եւ արդյունավետ։ Դի երիտասարդացում։ Նոր ու գերժամանակակից սարքեր միայն Դվիում։ Մամ, ինձ թվում է, որ ասում են ամերիկական երազանք, հենց սա նկատի ունեն։ Ադա։ Սա լրիվ երազանք է։ հբոր կսեի, ապահովագրությունը լավ բան է։ Ես վախենայի գո չես դիմանա այս փորձությանը, շատ լավ է։ Բայց մալադեց, լավ էլ դիմանաս, լավ էլ դիմանաս, հա։ Հա, բայց մեր ամառվա արևը որ լիներ, մի քիչ զագար ընդունենք, вообще լավ կլներ։ Քյոմուրամ դեր։ Սվետի ջան, հիմի որ սեմ նեղենաս, չսեմ տրակեմ գ մեջտեղից։ Դու էլ ես ապահովագրվել։ Հələ չէ։ Դե ուրեմն ասա։ Էս տարում ո՞վ է արևի տակ զագար ընդունում, ո՞վ։ Գեղացի։ Քելե կողքի սենյակը մտիր, սալամի մեջ սևանաս էլի, զագար կընդունես։ Մամա ջան, համ էլ սալամի չի, սալարի ա։ Ահա։ Ինչ դժվար ա բացվում, այ մամա։ Քելե, քելե։ Bye։ Հիմի կիմանաս որն է սալամի, որն է սալարի։ Հիմա կտեսնես, սոլյարի թե սոլյամի։ Մի պելու է։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Այո, համեցեք, խնդրում եմ։ Ճիշտ եմ եկել։ Այո։ Փաստաբանի մոտ եմ եկել։ Այո։ Նստեք։ Այո, այո, այո։ Գիտեք ինչի համար եմ եկել։ Ավարիա է եղել։ Ավարիան չեք հասկանում։ Չէ, հասկացա ես։ Հա, ակսիդան։ Այո, վթար։ Հասկանում եմ։ Վթար է եղել։ Uber էի կանչել, չեկավ։ Եկավ, ուշ եկավ, տեղել չհասցրեց։ Ճանապարհին Դուք էիք Uber-ի ղեկին։ Uber-ի ղեկին։ Ուղևոր էիր։ Հա, ես ուղևոր էի, հա։ Uber-ում ուղևոր էի ես, բայց իրոք մեջքս ցավում է։ Չգիտեմ ինչ անեմ։ Okay, բժիշկ տեսել եք։ Փոքր ժամանակ, հա, այո, տեսել եմ։ Չէ, այս դեպքի համար։ Չէ, դեպքի համար էլ չեմ, պիտի տեսնեմ անպայման, չէ՞։ Անպայման։ Ես պիտի գնամ, թե դուք կուղարկեք։ Երկուսն էլ կարող ենք, բայց մենք ունենք շատ բժիշկներ, որ իրանց հետ աշխատում ենք։ Հա։ Այո, այո։ Դուք ուղարկեք։ Ուրեմն այս թղթերը մի հատ պետք է ստորագրվի, որ գործերը սկսենք։ Հա, մի հատ խոսեք, ուղարկեմ։ Հա, կարդամ տեսնեմ ինչ է։ Այո, կարդացեք։ Անգլերեն չեմ հասկանում ես։ Ահա։ Մի հատ ես պիտի ստորագրեմ։ Հա, դուք եմ։ Այո։ Ես տեսնեմ, որ ստորագրում եք։ Ահա։ Ուրեմն կսկսենք։ Հենց այսօր։ Այսօրվանից սկսում եք։ Այո։ Բայց մեջքի ցավերը, հա, արդեն ասել է, հա։ Այո։ Ինձ կզանգեք, կկանչեք։ Անպայման։ Օգնականս ձեզ կզանգի, ամեն ինչով կօգնի։ Այսօր է բժիշկ կերթաք։ Հա։ Այո։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Մերսի շատ։ Ես եմ շնորհակալ, ինչքան փող կտաք։ Արեց ինչ անաս։ Մամ։ Բայց Սվետն ուր է։ Սուս քեզ Քրիստոս։ Ես որտեղից իմանամ։ Մամ, ձեռ ես առնում։ Իրար հետ ինչ-որ տեղ չգնացիք։ Է հա, գնացինք, հետո ես դուրս եկա, տեսնեմ Սվետը չկա, թռել է։ Մամ, էս ինչեր ես խոսում, այսինքն ո՞նց թռել է։ միամիտ զավակ։ Ես գիտեի, որ դու Սվեդին կհետաքրքրես միմիայն Ամերիկա գալու համար։ Մամա, եթե Սվեդին մնար, մենք ընդհանրապես Ամերիկա չենք գա։ Հա։ Հնձի ծերանոց ուղարկելու գաղափարն էր Սվեդինը, չէ՞ չէ։ Քեզ ծերանոց։ Էս ինչեր ես խոսում, այ մեր։ Ան, էս կոտրած անգջով եմ լսել։ Սվետիկ ջան, հենց որ առաջի աշխատավարձը ստանամ, կուղարկեմ ծերանոց։ Դուն ես ցե։ Վայ, հորս սարեր։ Մամա, ես գումարի նկատի ունեի, գումար ուղարկենք Հայաստան ծերանոց, էն մեր հարևան Գոհար Տոտային։ Իմ արև։ Վայ, քո արև, այ մամ։ Հորդ գերեզման։ Հա, հորս գերեզման։ Ընձի թաղես։ Քեզի կթաղեմ, եթե հենց հիմի չասես, թե որտեղ է Սվետը։ Սվետը։ Զարա! Զարա, շուտ արի, արի շուտ երա, եկա, հա, արի։ Մի րոպե, հա, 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 Արտյոմիկ ջան, ինչ է, շատ սիրուն է, շատ լավ է։ Թազավաղ սկիզբից չէր։